Ես որպես վկայի հրավիրված արցակնության դե ինչ եղել էր այդ օրը եւս մեկ անգամ ներկայացրեցի քննիչին շատ նորմալ քննություն ընթացավ արցակնություն որը խնդիր չկա Մնացածը հետո կտեսնենք Այդ փաստորեն երկու գործ է, չէ՞ Հարություն։ Այո, երկու գործով հարություն կա եւ երկուսն էլ նույն քննիչի մոտ էր եւ երկուսի հետ կապված է ֆիշմենտը։ Որպես նախաքաղաքական ՎԿ։ ՎԿ։ Այս պայն երկու գործով է որպես վկայի։ Այս պայնիս։ Հարում նախտեսի, ասեք երկու գործերը։ Մեկ առավոտյան իրարանցման հետ կապված ոստիկանության անվերնական գործողությունների հետ որպես Երևան ավակի ավականովի թեկնածու բարև Երևան դաշնքի համամասնական ցուցակի առաջի համար դեռևս ապրիլի 7-ից ըստ էության այլերթով դիմից եկել Երևան եւ նաև Երևան գրեթե 8 կիլոմետր անցնելուց հետո ոստիկանությունը ապօրինի իր հյուրասիրությունների գերազանցված խոչընդոտեց մեր երթը։ Ես հաղթական Գյումրի 77%-ը ցանկանում եմ ներել նաև Երևան, որպեսզի արդարական են դաշինքը։ Իհարկե, վերջնարդյունքում ես ազատության հրապարակացա եւ այդ երթը տեղ ունեցա, բայց միևնույն է, ոստիկանությունը ապօրինի միջամտություն իրականացրեց, խոչընդոտեց մեր իրավունքները, խաղաղ երթի, քարոզարշավի նաեւ գումարած դրան անհամարժեք ուժը կիրառել, ապօրինի ուժը կիրառել, երթի տակեր բանը այն մասնակիցների նկատմամբ, այդ թվում իմ հարազատների նկատմամբ, որը միանշանակ իրենց կողմից ապօրինի չուներ։ Եվ երկրորդ դրվակը արդեն երեկոյան դրվակն է, երբ ոստիկանության որոշ ներկայացուցիչներ ուղղակի ինչ-որ գազանային բնազդ ցուցաբերում եւ բռնության ենթարկվում։ Ինձ Կալյասեթ Ռեթա Աշտակյան ասնով բարեբախտաբար մի փոքր առողջանալու ունեմ եւ այդ բռնությանը շատ ավելի այսպես հեշտ տարա, այս մեծ վնասվածքներ չեղան, բայց ցանկացած դեպքում հետագայում նմանատիպ գործողությունների դեպքում կարող են այլ քաղաքացիներ լինեն եւ ոստիկանությունը ուղղակի պետք է ազատի նմանատիպ ոստիկանությունից։ Բարեբախտաբար ոստիկանությունը մտածում է նորմալ ոստիկաներ, ուստի մենք պետք է հնարավորինս շուտ ազատվել այդպիսի ոստիկաներից, բռնության ակումբներ ունեցող, դա միանշանակ ապման մասին է խոսքը, նմանատիպ բանացքը, որի արդյունքում այսուհետ խաղաղ միջոցառումների ժամանակ այդպիսի ոչ ադեկվատ բավարարված ոստիկաներ չեն եղել։